Վարդան Պետրոսյան։ Նոր ներկայացում։ Լույս, խավար եւ ChatGPT։ Միշտ արդի խորքային ու անկրկնելի հումորով Վարդան Պետրոսյանի նոր երգիծական ներկայացումը, որտեղ բարեկամանում են արհեստական բանականությունն ու հայ մարդու ներաշխարհը։ Մենաներկայացում մեր մասին, մեր կյանքի հակասությունների մասին, հոգևոր աշխարհիկ, իշխանություն, ընդդիմություն, եկեղեցի, պետություն, ժողովուրդ։ Իրականություն, որում ապրում ենք, կռվում, պայքարում, արարում, այսօրվա նոր հերոսի, արհեստական բանականության, ChatGPT-ի մասնակցությամբ։ Մայիսի 14-ին Մոսկվայի կենտրոնում Զուևի անվան մշակույթի տանը Վարդան Պետրոսյանի Լույս, խավար եւ ChatGPT մենաներկայացման մոսկովյան առաջնախաղը։ Տոմսերը հասանելի են համերգ.ru կայքում եւ Մոսկվայի բոլոր տոմսարկղերում։ Հեռախոս 649 659 7, կոդ 495։